Այս բայոներ հովանաձերետ եւ մինչ վիդեոին սկսելը ես ցույց կտամ ձեզ իմ էկրանը։ Իսկ թե ի՞նչ եմ ես ցույց տալիս իմ էկրանը, ես կջոկե։ Ժորժան, բանը նրանում է, որ մի հատ շատ լավ հայ ռազմաբոճիկ, այո, ռազմաբոճիկ հայ ռազմաբոճիկը կա, ստեղծել է խաղ հեռախոսի համար Play Market-ում, անունը այդ խաղի Զանգիա, Զանգի 10, եւ ես ինչ եմ ուզում անել, քանի որ սկսնակ ռազմաբոճիկը հայ, այն էլ 18 տարեկան, եթե չեմ սխալվում, իմ տարեկիցը, արեք օգնենք հայ ռազմաբոճիկներին, որովհետեւ հետագայում ես դաժե ուզում եմ իր հետ համագործակցեմ եւ ինքս, նո, իր հետ մտածենք մի հատ նորմալ թույն բանը խաղ անենք հայկական հայերի համար։ Նու մի ամիս, երկու ամիս, եթե այդեք տևի, ինձ պետքա ձեր լայքերը, ձեր, չգիտեմ, ադաչեն, որ եթե ուզում եք դուք վաբշե խաղեր լինի իմ, ասենց ասած, ին կոմից էլի եւ իրա ռազմաբոճիկին կկլնի։ Դաշտոր ոճան, անպայման քաշեք այս խաղը, շատ հետաք շիշ խաղաց, թե պրոստը պետքա թռնեք այս բաներից։ Շատ պրոստոյ խաղա, հա, բայց էսի մի շապատվայ արա ժոգում եք այս խաղը։ Դաշտոր ոճան, անպայման քաշեք, փորձեք խաղալ եւ արեք ցույց տանք, որ հայերը կան, հայերը օգնում են հայերին։ Ժողջան, մտնում եք Play Market, գրում եք Զանգի, դիա այս խաղնա եւ անպայման քաշում եք եւ 5 զվեստիկա որ դնեք եւ գրեք լավ կոմենտարիա, ինքը շատ ուրախ կլինի, ես համոզված եմ։ Դաշտ դայից օգնենք մեր սկսնակ ռազմաբոճիկներին, որ Play Market-ում լինեն լիքը հայկական խաղեր հետագայում։ Դաշտ ժողջան, անպայման դարեք, լինքը կտամ նկարագրության բաժնում, քաշեք, հագցեք, իսկ հիմա նոր կարանք սկսենք վիդեոն, լայքե դրեք, գնացինք։ Ժողովս բարիոր ձեզ Հովանա եւ այսօր մենք խաղում ենք սպուսկ, բայց մենք երկու կողմ ենք, չէ՞։ Թե չեմ ջոգում միջակայքը, բայց չաթում ասես գրեց։ Սպասես, մենակ կողմ։ Ա, չէ, կոյտեմ, վսյո, ժողջան։ Սպուսկ երկու կողմ Վանոյի հետ, ես Վանոյի դեմ, պրոստա։ Շերմովը վես Վանո։ Գնացինք, այտե հետաք շիստացի կամ էլ հետաք շիստացի, չգիտեմ, գնանք, եթե հետաք շիստացի կգցեմ արիք։ Ժողջան, լայքե դրեք հենց հիմա այտե ալիքում տենում եք, բաժանորդեք էս ալիք, իսկ մենք եթե հետաք շիստ բանա սպուսկա լուրջ, հետաք շիստ սպուսկա։ Ինձ հետաքրքրի ասած Բիլաս կլինի թե չէ, որտեղ Բիլասը վեսի վայտե նիրյալի կլինի անցնել, ու ես ընկավար դաժե այս թույն ավտոյով, որ մնաց Բիլազով անցնեմ էսին։ Օկե, բայց պասում եմ լիմուզին անելու։ Լիմուզին, ա, դա էլի շատ վատը, լիմուզինն էի ծնում։ Հոպա, իա, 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 ես ինչ ես ծիրանցարանքի։ Ախպե ժմաթես ես բանասը։ Օգուտյան տակ։ Որ իր։ Всё, դզեց էս անցա։ Իա, самолёт? Լրջով самолёт? Արա, արա, սամարյոթը մոռացել եմ, ոնց են քշում ընկեր։ Ինչ անենք։ Շուտ է դուք հովա։ Ես վար, արիստե արիասի, մարի արիասի, մարա։ Լե մի հատ կամած զադնի դուլը։ Սամարյոթը վլ զադնի դուրը։ Լարիստե արիս, օ, կամած, կամած, տակ չի սանում։ Զադնի կտաս։ Так, արա, ո՞, ես չի։ Կրասավչիկ։ Դաժե պետչիկ ես կապել մենք այս տրակը։ Լավն է, բայց շատ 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 սիրուն է, շատ սիրուն տրակար։ Հիմա ինքան եմ փոսար, որ տրակ եմ այս ինչ գիտեմ։ Վերջո ջոյի։ Արա, ես դժվար անքեր։ Շուտվանից самолёт չեմ քշե, ժողջան։ Եթե ուզում եք այս նույն սկիլ տեստը, ռազմիկի հետ օրինակ յուտյուբեր, ուրիշ յուտյուբերների հետ եւ շատ որ լինենք, անպայման դրեք լայվ, որովհետեւ ինձ հիմա շատ օր էս շատ կընդրկի այնի, որ սաղովի բան անենք, վերտալյոտ самолёт, օրո։ Ասում եմ վերտալյոտ։ Всё, ես վեկալի ավտոն, բայց այդ տրակը, բայց դա էլի արդեն principle չէ։ Շուկան սամալյոտը վերջ չի։ Ահա, սիրուն ավտո է։ Սպասի, սա այս այն ավտոն է, որ երկու կալոսի վրա ելնում։ Սպասի, այդ ոնց էին անում։ Հիշեմ լի մի արկեն։ Ոնց էին անում։ Ես ինչ արի որ։ Դու չի վաճարել։ Հենց էդ է, բայց այդ տրակը, չէ՞։ Չէ, շուկան չեմ կարող վերցնել։ Չէ, ահա, դա դու տրակով տեն չես, հա։ Ես online-ի մեջ եմ ուժը։ Ոնց շիկարացի վերցնել։ Մենք արդեն կարող ենք online-ի մեջ, օփ։ Այմա, էսպես էլմա։ Կամած։ Կամած։ Ընկավար։ Լավ, դու լս համալյոտ ես։ Չեմ կարող ես չի կարող։ Համալյոտը չես կամ ֆրեկուենտ եկալես։ Ծիժոլիս լուչի, ծիժոլի։ На заводе։ А ты атенуем кэс։ Да это я։ Вайк, вайк։ О, շատ ուժեղ ավտո, даже тормоз կած ավտալ հետ կարդ, это։ Չէ, հետ էլ չի, չի ուժը պատում հետ էտա, բայց որ շատ ուզենամ կամ հետ էտա մեծ ձևի որ լավ ավտո է։ Չնայած ում եմ կապում, ապուշ ավտերը անասն ավտո վաշի պրոբլեմ չունի, բայց դե հեսա փորձենք անցնենք։ Շատ շատ ճուսից լինի, մի հատ ենք ոմես քաշում, մի անգամից բավարը տանում։ Так что կամ ասաքես մեքենա։ Փոխել եմ, ինչը ինչը։ Մաշին վերցեց հիմնականից դա։ Ա, դզեց։ Ապրեսին։ Ասա որ անասն ավտո է։ Вообще не у проблемы. Это. Լավ, ես արդեն դառնում էլի самолёт եւ գիտես չէ, վրա եմ գալիս հենց հիմա։ Դու գիտես չէ, հենց հիմա որ самолёտը որ ավտոյի վրա է գալի։ Կարմիր էի, չէ՞ դու։
Cine asta e ușmar cica. Так что. Сега съм и въркен. Так, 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 так. Ես ինչ դժվար էս կտրակ։ Այ! Ոյ, ոյ, ոյ։ Так, Հովանես, ես մի 5 դոպես կգամ մի վարկեն կրեք, սպասեք մեզ։ Okay, без проблем. Միջև դու գաս, ես կես կտրակցնեմ։ Так, շուտ, միջև ինքը չկա, արեք sense անենք, արեք sense գանք, աղբյուր ջան։ Մի հատ կանք ֆրանկ էս ավտոապշտությունով, так, так, դառնում ենք sense սիրուն, աղբյուր ջան, այս sense սիրուն դառնում ենք Վանիկի դեմ, ուղիղ Վանիկի դեմ, այս sense, այս sense, այս sense, всё գնաց։ Так, կամած, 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 արա ես ինչ դժվար է, արա ուպրավլյաց անել, արա սրանով, բայ քորա, ես ինչ չէի ուզում այլ լրջ, դավայց ինքնենք վար մի հատ, արա եպա եսի կշելու, արա, կշի, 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 ես եմ, տակ, դավայց դժվար է սրանով կշել, տակ, ես ասոր վապշե կկպնեմ Վանիկին, թե չէ, ես կոմետա, Այսո, այս կոմ, այս կոմ, այս կոմ, աղբյուր ջան։ Ես վիդեոյի մեջ եմ։ Այո, դու վիդեոյի մեջ ես։ Okay. Այ, չ, չ, օ, բլավ բախտես մեջ չարտավ Կրիլոն։ Բարև եւ բարի գալուստ գա գալիկ։ Բարև, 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 բայց դու որտեղ ես։ Իմ արև։ Ես Բարև։ Տրեք մաց հարսնամ, էլ է վիդյո պամիցը, ոնց մեծ ասենք չեմ գյոգում։ Ես ենք արմես, պապկա։ Ես գիտես ինչ ավտեմ դարը։ Ինչ արնեմ։ Բան, ոնց էր անունը, սել չեմ իշում։ Ես գալիս եմ բիկ Վանիկին կրակելու։ Կարոմ ես կրակի չես, կարոմ մի կրակի։ Բայց չեմ ճոգում դուր տեղ ես ապշե։ Ես արդեն համարյան էլ քերնեմ ոնգամ։ Դեզ ես, արա լավ արա, ես չանով ավտո։ Ես էլ այդ ավտո։ Վայ, ստեղ ես, ի բարև, դու էլ ես ավտո։ Ի բարև։ Ես ակ փորձեմ հասնեմ կեզ կարմ, թե չէ թե ժժվաշ չէ լավ կա ավտո նալի առատ։ Ակ մինչկա չկա։ Կանի բարել որ թանցար, մի մինուս բավանո դեզ ես։ Ես մինուս հովը կլինի մի վարկյան։ Չէ հա ինչ ես ասում, ես նորմալ հասնում եմ։ Ես քո Վանիկը չեմ։ Այայայայ, չ չ չ չ կամոց արա։ Եկատեր մնացա։ Ջան, հովոն ընկավ, ժող։ Ի, տենց մենակ էս կամ անում։ Հասում։ Մենք էս կամ։ Այո, այո։ Այո, չարդակ։ Ո, ո, սիրուներ, սիրուներ, ինչ քո, ինչ քո սիրուներ, բայց դու այդ չես մասի։ Արա լավ, արա, չէ։ Արա ինչ եմ ես անդադգնում ես ան նորմալ ավտոյով։ Դե դի ես եմ սաղ, դու գիտես։ Այդ ի սաղ կա քոն քեզինց է, սաղ քո աչկիրից տա։ Դե դու գիտես էլ իմ հնարավորություններ։ Դե հնարավորություններ ես շատ գիտեմ քո։ Բայց պեպոտ, որ նորմալ կշեմ, տորմուզով բանով, դու ինչ չվախացնես, ինձ թվում ես հանգիս, ես ավտոն կամ։ Բայց դու ձեր ուզում ես քշես, եվ ան հետաքրքիր է։ Ան հետաքրքիր է, բայց սա տո կգրեմ։ Բայց սամալոտ, սամալոտ է գալիս, գիտես է, ես էլ եմ սամալոտ դառնում։ Այդ որ սամալոտ դառնաց, ես մաշին կդառնամ, մենք մեր հետ լավ կշփվենք։ Կլինի շատ լավ, շատ լավ կլինի, այո։ Դու Շարմովը եւ Big Vanik սամալոտը։ Օրո։ Այ, ինչի՞ ես մոտիկ չեքպոինտ եւ չվեկալիտի, ամնաբիդին արա։ 10 մետր, ընկեր, 10 մետր։ Ոչ, դու ինձ մի քիչ քիչ ծաղես։ Դրա կարա սամալոտով։ Մեշկի վրա անգամ լրացի մտա։ Так, так. Վայ քարող վինտիլատորի վրա։ Արա։ Ոնց է բախտես չի բերում այսօր, վեպշի։ Ոնց բախտես չի բերում։ Այս, արա, լեկա կոկալը զադնիով փորձենք։ Ոբես զադնիով, դե դու Դե զադնի պրիվիդնի չեմ, բայց դե։ Так, քաղի համար պետք է դայցի գնա։ Դե հա դա։ Դե բա, բա, բա ոնց։ Так, ես չկամած արա։ Ես չա նորմալությունը մեսանում։ Դա, օ, օ, լավներ, լավներ։ Պապիտ կետ, ուզում ես ինձ կպնես, հա։ Ես մաշինս փոխեցի պրակտիզի, բոկանեշն քեզ եմ ուզում կպեմ։ Մենակ երկուսով եք ասում։ Ուզում եի գագին կպնեմ։ Մանայ։ Դավայցի, դավայցի։ Ժող արդեն առաջ տեղնենք։ Լյա։ Առաջ տեղնենք Շարմովը հոգուն ենք անում։ Արդեն ես եմ առաջ տեղ, ջոջան։ Ճիշտ է, մի երկու վարկյան, բայց դե էլի բանը։ Ժող, նայք դենց ենք անում, որ առաջ տեղը YouTube-ը մենք դառնանք, երկրորդը հովը, երրորդը արդեն Saint Hover։
Արանես բանես ասում ես ակնկնեն վար արա խնդալու սպասի ահ եկավար շատացի ծաղրպյան է շատ ծաղել էր հա արա զադնյով ջոգում ես զադնյով մի 3 կիլոմետր գնացի դկան որ գնացի արդեն հելել այնց ինձ թվում է ես արդեն լայքի եմ արժում զադնի պրիվետ մի չես դե ախպեր ջան դե ինչ անեն կյանք է ձևա չէ վարդը կյանք է ձևա դասավոր լավ արա հետերի կակատաքսի Всё, ла, всё, Жоржан, верчан кайману, всё это чкана, мис хачич мис. Камац, камац, это танк в хачичник, ха? Окей, окей. Так, давайте. Мис пас бан это даже частым хачим джинджелю. Бац. Асенк то газарт инкнек или? Шут анстенк, тенц асенк. Так, Арпеджан. Я, лавара. Ашкатав, тенц аси у анца. Жо, ашкатав, это пет шушут пет касем. Ле, давайте, давайте, лора ашкатума эт фраза. Так, ев! Անցա ժողովուրդ, всё, դզից, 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 դզից։ Так, կարող չենք նենք եւ եկանենք մեր վերտալոց համելոտ բանը մի խոսքով կես։ Այ ճիշտ ասում։ Так, ես ասում եմ երկալի վերտալոտը, վերտալոտը ասում եմ։ Անց վերեց։ Դե արի կարում ես դուխը թե երիկը մարի քցի ինձ ապե։ Դե ապե դուխըս միշտ է Հենրիկ մեն վանը ինք դրան կեր։ Դե մենակ վանը ինձ չի դուխը պատում։ Այ։ Так. Այ ովա գալիս վերետ, ովա գալիս։ Ոյ, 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 ուրը քիչեմ նամազից բրծա, ես եք տրակելու եսա։ Բայց, բայց համարյակը պա, երկրորդ անգամ է դեցան մասը կտնեմ։ Համարյան չի հաշվում։ Դե, ախպե ջան, յապիտալսը, յապիտալսը, զատո գիտես ինչ եմ դարը ես։ Լիբերատոր, բրատան, լիբերատոր, ճոկում ես այդ ինչա նշանակում։ Այդ քո փոքր ավտոյի դեմ, ես կսպասեմ քեզ, դե դավայ, ծնվի, դավայ։ Տղայ ծնվի։ Ինչ կսպասես։ Հա, տղայ ծնվի, ասում Բավոլախտ դա էլ ադ դարեք Դե դա արդեն քո խնդրեմն է դակ գնացիք Աղջիկեր որ հովեի նայեմ եք ներեգություն հովեի համար այդ միամիտ է Միամիտ է Նյո միշլինը Դա նյո Որը ոնց ոնց ընկեր ոնց փուֆերը Լավ, լավ։ Էս դու արդեն վարես, ի՞նչ դու չեմ ճոկում, դու ավտոն անցար թե չէ ինչ։ Ես նաբար եմ վարեցեմ, վարեցեմ։ Ահա, դիա տեսա։ Ես լսում եմ։ Տեսա, տեսա, ճիշտ։ Լսի, լսի ձենը, հա։ Վանոն կար, վանոն չկար, խոսքի իմ երկու վարկենց։ Ու տրակելու ձենը գալիս։ Լավ, հա, Երևան։ Ոխ, քելի տրակեցի։ Արա, ես վենտիլյատորը ինձ կսպիտակացնի այսօր։ Ժող, ուզում եք հովային հարցեր տանք, իմանանք խոսքի քանի տարեկան եք։ Չէ, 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 ինտերվյուները ես չեմ սիրում, բայց Եթե շատ ուսնակ։ Ժող, եթե ես մեկ ինտերվյու ասեմ, կոմենտներում գրեք բանի ֆիկալ voice interview։ Մի 30 կոմենտ գոնե գրեք։ 30 հարց, 30 հարց։ Так, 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 կամաց։ Ոբոն հետքան է, ջան, չի 30 կոմենտ։ Կամաց։ Կամաց, վсё, ես էլի самолётик եմ։ Самолётик ովն գալիս է։ Ուֆ, ուֆ։ Ո՞վ, դու ես самолёт, դու ես самолёт, մի հատ կամացու, կամացի, կամացվին ծարի։ Կամացանամ։ Կամացանամ, էլ կամացի։ Կաս կամացի։ Այս է եղան, չկամացի։ Դու մտորմուս դու։ Տորմուս դու, դու բես դուր դես։ Դու մի հատ բան արա, այդ ռուշնիկը քաշի։ Ձեր մոտ էլ ասեն եղանակը վարկյանական փոխվում։ Խաղ։ Չէ, դիմի հատ կովի մոտ է ձեզ։ Ուֆ, տրակար։ Չէ, բան չեք մտել եկալ նոր տրակար, թե պրոստ տրակար։ Չէ, տրակար։ Օ՜, դա շատ լավ։ Կապեցի շատ։ Չէ, ես խաղը տղա չեմ։ Ես խաղում եմ։ Ապա իմ մոտ են որ ամպերը գետնի վրա հենց հիմա կոնկրետ հենց հիմա դարձավ ամպրոպ Բարձացի բարձացի աստվածի մոտ Վсё էս եկալի տրակը իհարկե բայց եկալի Ուղիղ ցեֆա պատին խոսքի ալ չտա ասֆալտին Օ ես մլիցա եմ ընկեր ես մլիցա եմ Վայ Վայ պատանները քարից հասա գալու ենցի ասում է շտրաֆ եմ անում քեզ 60-ից բարձրես Վերտվա հենա սամալոտով չէ անել самолёта Էրեք շարմողային դրսում տեսան բարևեց իմ ասեց հաջող Խափում, խափում Հաջող վալոդիկ Ես քի հաջողություն չեմ ասել Լավ Ինքասելա ես քեզ չգիտեմ հաջող Հա, դու ես Ինչ ես անում Ռաստով Լավ, լավ Քան չեք պոյնտա որ 35 չեք պոյնտը Բայց ի՞նչ դա Հա, բայց նաշտա, լա, հա, նորմալ է։ Ա, ոչ հասկանում։ Ես, այլի գալիս է, նա, այլի գալիս է, ուզում է ինձ կապի։ Ես ենելո, բա, նոր տես, այդ նոր նկատի, ենելո, սամալյոտ դրկա, աստեմ։
Վայ, բանիկի պապիկի կհովան սպանել։ Ամեն ինչ ինքը հովան սպանել։ Սա տարա։ Չտրակա ֆուլ խորը բախտես բերեց։ Էս նայք ինչ ավտո ենք դարում կամ ոչ ավտո։ Կարող եմ ես դունել ոդ կտա։ Արա, իշքան պետք է ֆռա, արա, այս մնացավ ավտոն շուտ արա։ Ահա, դավայթե, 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 իմ ամյա ցամերտու։ Ելենք բանարեն, մտածել։ Չէ, պեջի գորեպերն է, կորեպերն է, ռեպերը, ինչ-ինչին ասում, ռեպերը, հա, ռեպերը։ Ոչ, բանեն, եթերային։ Ոչ եթերային։ Ուղի եթերում ենք շան փոփոյի հետ, բարև հարգել։ Զատո ադրենալին, զատո սիրուն ես, չկպա երկը բայց։ Արա դե զատո առաջ անգամ չեքպոյնտը վեկալու եմ, էդ էլ ա բան, էդ էլ ա դժոր։ Ու գիտես ինչ ավտո եմ վեկալ է, իմ սիրած ավտոսը։ Իա, մլի ծա, էն էլ կարում իր նայկլը։ Հնա նայկ ինչ ենք անում հիմա, ի շտրաֆ եմ քեզ անում, նի պասլուշայնի է պալիցես Ni pasuchnaya politsiyas kele durusen skzbi sovori nor skos ara i Yes lav malitsekits em gites che O Erevum a Erevum Marasich yezdon Davay bari gisher De ari vekal ins rozuski em es achkis Sami Big One ki sodni my budem igrat' s Sharm Hovo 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 vontsen Hovo Hovo ayo ayo Sharm Hovo Es pasportov vapshe aganes em takshta Sharm aganes A Բաթո ինչ ես մտածում։ Ես будем играть в GTA 5 online с Ganes. Всё, ла, всё, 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 сейчас тебе катер, сейчас я самолёт выкалим гам. Ասքը սրճեմ ու սերն եմ ոչ։ Քո դուրս սուրսը նշա շատ շատ։ Ռուսկի վերի хорошо։ Я по-русски школ скончался. Уф. Ժողովի չսեվ էկրաներ կրեք, այկ դներիք մրոց ասեմ։ Տակ, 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 ըհը, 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 ըգուշակյով տրակավ, այո, այո, զատո համարյա կպել էի, համարյա, համարյա, ովո, ես համարյա նոր անցամ, ես համարյա 35 տարեկան էի, քանի անցել, Ուվայ մտկերում հլա մանի կտոց ինտարեկան է, քանի է միս ամանացել, մենք 2, 4, 5, 6, 7, 8, 8 Հլ դու անցար թե չէ հավտև Ես իհարկի հավոր ոչ Չէ լուրջ Անցամ Իրեշ էլը չատում շահորնակվում է Դա կես, ես ես ավտում փոխվի ավտում Ես ասել են արդեն ռուսերեն կողը Так, всё, я с автовека. Ара авто чи, я автобус а? Ай, ты где тень? Это шат вата. Комар. Ай, кварес, кем тазек таракис. Най, най, чем оно мне сима хово. Дек найм. А вот кире шат вата ин хандепинц. Ова сюжетный хагар хагал шо сирон? Ай, если че саном. Камат. Не хима ес касе им инче маном, бас. Хайр я награта фабусе, вира хайр я награта шарм хово, я... Մտնում են շարմովի բաշխանը եւ Լավ, ես հեսա հասարոտ կանեմ։ Արա, միջով քեզ հասնեմ, արա դու սպորտկավով ես։ Դի շատ վետ է։ Ես արդեն կհասնեմ սամարետով քեզ։ Հա, հեծի։ Ժողը լեսեն նույնն է։ Ապես կողամ միայն մենակով մտնեմ մի հատ հավայ սկիլ դիստանսը միջև։ Դա ինչ է։ Դա ես համարյաս, ես համարյաս, ես համարյաս։ Ինչ ուզում ես արա ջոգիրա։ Մնացել է 15 15 15 checkpoint 25-ից Նոր տեսաժ ժամը 7 մաշին փոխել են Այո Լոգ եթե հովեն սիրում Մենք էլ երկուսով վերտելոտ են սամալոտ են կարինչ են վերտելոտ ասում ատ Վայ քորարով վինտիլատոր ոնց բան արեց ինձ Ա դու ելես սա ի՞նչ դու ելես սա Մոտիկ էի ինձ իմիջալից Եպա ես տրակում եմ Գիտեմ ես տրակեցի մամինա վերջում ոնց ոնց Դու էլ տրակար Հա Հա բաքի եմ ես տեղ մտածում մտածում ավտո ես արդեն։ Քի եմ ես ինձ տանջում։ Ես եկալ էի ավտո, բայց սпасի չի գոջոգ ինչ ավտո եմ ես մի հատ մլիցայի թե ինձ թված։ Ա, չէ, լիմուզին չի մտածա։ Տրակար դու։ Հմ։ Իմ ես ես այմ ավտոբուսով գնում, քո լիմուզին ասեմ։ Ախ, որը։ Ինչ չի հեշտեր, բայց քեզ գցել է։ Եբա, եկա ավտոբուսով եկա, լիմուզին ա կապում 5 տոննա ծերը։ Փոքր է, խփում է մեծ մասը։ Ավտոբուսով եկալած։
լիմուզինի կան, լիմուզինի կան ակապում։ Ասպես տոննա, ավտոբուսը տարա։ Մենակ դու 2 տոննա ես։ Ահ, 2-ը կապա։ Փակա, փակա, ի՞նչ մածինը դասատու, ի՞նչ բան։ Ես ուրո մաշտոցը դա գաղում։ Վայ քորա ես լենքա։ Տինա ֆիզիկ ունի սմատեր, ես դուխը սիլնի։ Վայ քորո։ Դե, դե։ Այս ամնա մոտիկներ, այս ամնա մոտիկներ, մի քիչ ուտրիագիր տանը դիտի։ Շատ լավ կան այս տեսողոնը։ Ինքը շատ մանա, ոնց ասեմ։ Ահա, էլի սամելո դարա, իսկ այդ գիտես ինչ է նշանակում, ես կարամ անեմ այ։ Ոնի չես կարանես։ Ինչի՞ չեմ կարանեմ, ո՞վ ասեմ կարանեմ։ Դու հետևս ես, չէ՞։ Ես տորմս եմ տալիս, ես տորմս եմ տալիս, արի, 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 ես քեզ տեսնում եմ նավիգացիա։ Արա գաս դու։ Գազի տակ եմ գալի։ Գաս դու, գաս դու, գաս դու, դավայ, դավայ, տղայս կապի, կարաս կապի, դավայ, վսյո, չես կապնի։ Տրակար։ Ուֆ, ուֆ։ Տեղնա, տեղնա քեզ։ Էդի բաներ, էդի պրոստա։ Չեքպոինտը բաց վեկալիշ։ Մամի տեր։ Չէ, իհարկե։ Ահա, դա շատ լավ է։ Մմ։ Ես կարելի ենս գցել, բայց դե կոզը լավն է։ Էսա նա ես եմ սամարտելի դառնում։ Էս ավտո շատ է ցանցնել։ Մի անգամից առաջ անգամ ցանցա ես։ Ոսքի ասենք։ Ոմայ մնաս ինչ արեցի։ Ոմ չի բույնտը վերցրեցի մորը։ Դոգիր ներքևում մտա ներքևում սամարտելի։ Ներքևով էս բանի վրա էս պլատֆորմայի տակ։ Լուրջ էս կարելի, հա։ Ինչ մտել եմ գնա բանի վրա չեն կարող բռնեն։ Մտա տակը, տակից դուրս չեկա։ Վանը չի տա։ Այստեղ ես գտա ինգի մեջը բենզին չկա։ Հանը դիվա ուժը բոմբը, փողերս կբրսներ։ Ես կորյով դաժ առաջ անգամից անցա, Վանիկ, Վանիկ, դուր տեգես, Վանիկ։ Ես դեզի շատ վատ լուր ունեմ, ես գնա։ Դու ինչ։ Աչքներ, ոմ ես գնացիմ։ Վսյո էլ չես կարալու։ Հա, սորի։ Լավ, օքե։ Իմա դու սկիլ դես եմ ենակով ես անցնում։ Վսյո, ժոգ չէր, դե իտ միանակով չեմ անցնելու։ Վսյո, հայրը, սենց սամալյոտով ուղիղ պարկով կա եկա, ա չէ արդեն փոխի։ Կարոչ եմ, այսօր այս կանը սենց ստացվավ կիսատ Big Fanic-ին պետք էր էտալ, դե ես կոմենակով չեմ խալ, տիա Big Fanic-ը կարգ միատ գծենք, դա կիրի ավտուն։ Ստացով են ինչ ես ուզում անեի։ Լավ դեմ, սենց ստացվավ ժոգ ջան այսօր երկու հոգով ենք, որովհետև մարդ չկա, ժող, մարդ չկա, եթե դուք ուզում եք իմ հետ խաղակ, ես մենակ ուրախ կլնեմ, եթե դուք խաղում եք գտա 5, որ շատ ով լինենք, որտեղ երկու հոգով կան հետաքրքրի չի, անպայման գրեք ինձ Instagram-ում, որ դուք ունեք գտա 5 և ցանկություն իմ հետ խաղալ, և ես անպայման ձեզ կկանչեմ մեր առանց ինձ Discord server գտա 5-ի համար, և դուք կարանաք իմ հետ համուկ հետերներում խաղակ, համ էլ վիդյոներում գտա 5 skill test-ներ և սպուսկեր, ես շատ ուրախ կլնեմ, որ շատ ով լինենք, ժող ջան, так что եթե ունեք այս խաղը, և ուզում եք իմ հետ խաղակ, ինձ գրեք, մնացածը ես սաղ կանեմ, ես սաղ կասեմ, թե ոնց ենք խաղում, եպ ենք խաղում, եվ այլն եվ այլն եվ այլն, սա հարցերին կպատասխանեմ։ Так что անպայման գրեք, Instagram-ը նկարությունների բաժնում կա, լինքը մտեք, անպայման գրեք։ Իսկ այսօր այս կանը ձեր հետ Հովանեսն էր, պոկա, պոկա։